Աջարաբեթում սեպտեմբերին իսկական շահումների բում է։ 2 նորակառույց բնակարան ու 4 գժական մեքենա, իսկ օրական 1 միլիոնն արդեն հաշվի տա։ Մնում է ակտիվացնես։ Արի Աջարաբեթ ու օրը մի անգամ բախտդ փորձի անվճար։ Աջարաբեթ.am միշտ ստացիր ավելին։ Բարև ձեզ, 24 TV եթերում այսօր քննարկմանը մասնակցում են քաղաքական տեխնոլոգ Արմեն Բադալյանն ու քաղաքական մեկնաբան Հայկ Խալաթյանը։ Պարոնայք, բարև ձեզ, շնորհակալություն հրավերին ընդունելու համար։ Եվ այսպես Ռոբերտ Քոչարյանը երեկ հեռարձակվեց ռուսական ՌԲԿ-ին տված իր հարցազրույցը։ Ընդհանուր առմամբ ձեր տպավորությամբ, այ ինչ տպավորություն ստացաք այդ հարցազրույցից։ Ինձ թվում է երկրորդ նախագահն ուզում է ցույց տալ, որ նա քաղաքականության մեջ է, նրա խոսքը արժեք ունի, եթե այդպիսի հեղինակավոր ռուսական լրատվամիջոց իր հետ այդպիսի մեծ հարցազրույց է անում, եւ ընդհանրապես եթե հիշենք ծննդյան շնորհավորանքը Ռուսաստանի նախագահի կողմից դեռ կհիշենք, ոչ միայն հեռախոսագիրերն եւ հեռախոսազրույցը ցույց է տալիս, նա ուզում է ցույց տալ, որ նա ֆակտոր է, որ նա մասնակցում է եւ որ նրան եթե նույնիսկ երկինեցում այդքան լուրջ չեն ընդունում, ապա երկրից դուրս նա հեղինակություն է վայելում այդպիսի լուրջ խաղացողի կողմից, ինչպիսին Ռուսաստանն է։ Պարոն Բադալյան, նշենք, որ սա արդեն երրորդ հարցազրույցն է բավականին կարճ ժամանակահատվածում, որտեղ մեկ ամսվա ընթացքում արդեն գրեթե երրորդն են գալիս, երրորդ հեռուստամիջոցառումն, այսպես ասենք, մեկը հարցազրույց 3 լրատվամիջոցների, երկրորդը քննարկում տնտեսական ոլորտը մեկնաբանող լրագրողներ են եւ երրորդը արդեն հարցազրույց ռուսական հեռուստաընկերություններից մեկին։ Նշենք, որ հենց այնպես նման հարցազրույցներ չեն տալի, որտեղ հարցազրույցը ինքը իմիջի ձևավորման տեխնոլոգիաներից մեկն է հանդիսանում եւ կարեւոր տեխնոլոգիաներից մեկն է հանդիսանում, որին դու պետք է բավականաչափ պատրաստվես, որը պետք է առաջին հերթին բովանդակություն ունենա եւ դու պետք է մնաս ինչու ես դու դա իրականացնում, որն է նպատակը։ Եթե դու քաղաքականության մեջ ես, կարելի է հասկանալ, որ դու կարող ես շատ կարճ ինչ-որ սիլոգիզմ ասել եւ երկար ժամանակով հարցազրույցներ չտաս, բայց եթե դու մեկ ամսվա ընթացքում արդեն երրորդն ես տալիս եւ հարցազրույցի մեջ էլ նաեւ նշում ես երևի կանդադառնանք նաեւ բովանդակության որոշ հարցերի, ապա սա պատահական չի լինում։ Սա նշանակում է, որ տվյալ հարցազրույց տվողը ինքը արդեն որոշակի քաղաքական գործընթաց է արդեն իրականացնում եւ գտնում է այդ գործընթացի կոնկրետ որոշակի փուլում։ Այ հիմնական ուղերձը, հիմնական շեշտը ո՞րն է ըստ ձեզ Քոչարյան։ Բազմաթիվ շերտեր կա, որտեղ գործընկերը նշեց նախ հրավ Ռուսաստանի Դաշնության կողմից, նախագահի կողմից նաև ծնունդի շնորհավորելը, սա նույնպես տեղեկատվական առիթ է եւ ի դեպ նշենք, շնորհավորվեց, ինչպես ասում են բացիկով, շնորհավորեց ուղերձով, միաժամանակ դրանից կարճ ժամանակ հետո շնորհավորանքը եղավ նաև հեռախոսազրույցով եւ սա նույնպես որոշակի մեսեջեր էր մեջ պարունակում, առավելևս երբ որ դուք նայեցիք այդ օրը ռուսական ծրագրով վեստի հաղորդումով դա տրվեց այդ շնորհավորանքը, երկրորդը առաջինը Ռուսաստանի Դաշնության նախագահն մեկ այլ անձի հետ էր ուրեմն քննարկում իրականացնել, հեռախոսազրույց ունեցել, երկրորդը ցույց տվեցին երկրորդ նախագահի հետ հարցազրույցը, իսկ սա նշանակում է, որ մեսեջը ուղարկվեց ռուսական քաղաքական, տնտեսական, մշակութային բոլոր մեսեջներին, որ այս գործիչին Ռուսաստանի նախագահն շնորհավորում է եւ իմացեք, որ նա մեր կողմից ընդունված ուրեմն գործիչ է, այդ մեսեջը տեղի ունեցավ։ Մենք դեռ կանդրադառնանք համեցեք։ Կավելացնեմ, որ մեսեջը նաեւ հայկական Հայաստանի հասարակությանը ուղղված, որ սա մեր մարդն կարելի ասել այս մատը մեր օժանդակությունն է վայելում, որի շնորհիվ Սվոյ չորեք, ինչպես ռուսներն են ասում։ Երևի, որտեղ հասկանալի է, որ հասարակությանն ավելի շատ այդ մեսեջը Պուտինը իրենք երկուսը նշնավորել, կարող առանձին նշնավորել եւ չէին դնի կայքում Կրեմլի, որ այդպեսի։ Պարոն Բադալյան, ռուսական Ռուսաստանյան քաղաքագիտական դաշտի ուղերձը ակնհայտ էր։ Թե դա ինչ անդրադարձ կունենա Հայաստանի ներքաղաքական դաշտի վրա եւ մասնավորապես իշխանության վրա քիչ ավելի ուշ։ Ձեր թույլտվությամբ հիմա մեջբերեմ Քոչարյանի խոսքերից մեկը։ Այսօր մենք ստեղծել ենք քաղաքական պայքարի բավականին լուրջ գործիք, ստեղծվել է բավականին լավ ֆունկցիոնալ թիմ։ Սա ինչի մասին է վկայում։ Այս թիմը ի վերջո ակնհայտ է, չէ՞, որ Հայաստանի ներքաղաքական պոտենցիալին է օգտագործվելու։ Այ ինչ եք դուք կարծում այս խոսքերը, ինչին են ուղղված, ինչ կոնկրետ գործողություններին են ուղղված, համեցեք։ Մերլի մասում նա արդեն ասել է, որ վերադառնում է մեծ քաղաքականություն, եւ ավելի
որ 7 անգամ արդեն ասում եմ, որ արդեն ավելի հստակ ակնհայտ քայլեր են կանցնելու մեր թիմով։ Մնում է հասկանալ ովքեր են այդ թիմում, որովհետև այն հիմնական խաղացողներին ընդդիմադիր դաշտի, երբ որ հարցնում ես, նրանք խուսափում են ասելու, որ նրանք որևէ կերպ կապված են երկրորդ նախագահի հետ։ Մեր հետաքրքրին այդ թիմը ովքեր են մտնում։ Պետք է հասկանալ մեր քաղաքական մոդելը, որ այժմ Հայաստանում կա, դու ուզես պետք է ունենաս կուսակցություն, որ կարողանաս լուրջ խաղացողներից մասնակցես ընտրություններում, որտեղ Կոժանը չունի կուսակցություն։ Դա մասում, եթե նախագահական ընտրություններում դու կարաս անհատ որպես հանդես գաս իշխանության, մեր խորհրդանական մոդելով դու պետք է ունենաս որևէ կուսակցություն, կամ դու ստեղծես կամ որևէ արդեն հայտնի կուսակցություն, որ կա քաղաքական դաշտում համաձայնվի, որ դու ներկայանաս նրա կողմն, նա ներկայացնի քեզ, համար հետաքրքիր որ կուսակցությունն է լինելու այդ խաղացողը, որի շնորհիվ մտնելու է քաղաքական դաշտ Քոչարյանը։ Այստեղ նաև նշենք, որ թիմի մասին արդեն երկրորդ անգամ է երկրորդ նախագահան խոսում, եթե հիշում եք, ինքը նաև իր կողմնակիցների հետ այդ Zoom համակարգը ինտերնետային այդ որ բազմաթիվ էկրաններով խոսում էր, ինքը նշեց, որ ցանկանում է այդ խմբի հետ կոնկրետ դրանց մեջ քաղաքական գործիչներ չկան, դա այսպես կողմնակիցներն են, նրանց հետ ուզում են ինչ-որ միտին ձևավորել։ Հիմա հետաքրքիր է այստեղ ուրիշ գործընթացն է, այն է, որ արդեն փաստորեն մի գործընթացի երկրորդ քայլն է կատարում։ Առաջին արդեն նշեցինք, դա հարցազրույցներն են, որը որ իմիջի ձևավորմանն էին ուղղված եւ այստեղ ես կարող եմ ասել, որ սա ոչ թե պատահական հարցազրույցներ, ասենք, ինչ-որ հարցեր են տալի, ինչ-որ հարցեր են պատասխանում, այլ երբ որ մասնագիտականայում ես տեսնում ես, որ այդ հարցազրույցները եւ իմիջի ձևավորման գործընթացը ամբողջովին կառուցվում է գործող վարչապետին հայելային հակառակ ուրեմն կերպարի ձևավորմամբ, այսինքն ինչպիսի կերպար ունի որ վարչապետը ամբողջովին դրան հակառակ կերպար է ձևավորում երկրորդ նախագահ, եթե որտեղ վարչապետը խոսում է այլ թեմաների մասին, հախորն է խոսում, նա կոնկրետացնում է այդ թեմաները կոնկրետ ուրեմն ոլորտի վերաբերյալ մասնագիտական գիտելիքներ ցույց տալու, այսինքն ինքը կառուցում է այդ կերպարը, սա առաջին քայլը, երկրորդ քայլը ձեր նշած հարցն է թիմի ձևավորումը։ Թիմը արդեն ձևավորվել է ամենայն հավանականությամբ, որտեղ դրա մասին ինքը խոսեց նախկիններում այդ Zoom համակարգեր կապված, եւ հիմա այդ թիմը արդեն ինչ աշխատանք է կատարում նշվեց այս հարցազրույցում, երբ որ սոցիալական ցանցերում եւ այլ լրատվական դաշտում իրենք ունեն որոշակի ուրեմն իրենց ստեղծած այդ համակարգը, որը որ օգտագործելով սոցիալական տարբեր ցանցեր, լրատվական կայքեր, տեղեկատվական այդ հոսքերում, ինքը փորձում է արդեն գործընթացի այդ փուլը անելով եւ հաջորդ քայլի նախապատրաստվել։ Իդեպ հետաքրքիր է, որ ինքը նաեւ նշած, որ հաջորդ քայլի մասին դեռևս ուրեմն հստակ չէ ինչ կարողանալ անել եւ դա տրամաբանական է նշեմ, որովհետեւ այս պայդրությամբ այո շատ կարեւոր է կուսակցությունների հարցը։ Երկրորդ նախագահան չի հանդիսանում կուսակցության նախագահ, որովհետեւ ձևով ոչ պատվավոր նախագահ, ոչ գործադիր, ինչ որ նախագահ, այսինքն չունի նաև չկա նաև դաշնակից կուսակցություն, կան կուսակցություններ, որոնք միգուցե աջակցեն, բայց այս պայդրությամբ կոնկրետ չկան կուսակցություններ կամ կուսակցություններ դաշինք, որի համակարգողը նա լինի, այսինքն հաջորդ փուլը ենթադրում է, որ դա պետք է լինի, կհաջողվի թե չէ դժվարանում եմ ասել, բայց իսկ այդ փուլերն ակնհայտ է, որ այդ փուլերը ակնհայտ են, որտեղ հիմա ինքը մի փուլ է լուծում։ Ընդհանրապես քաղաքական գործիչը ունենում է վարկանիշ, բարձր եւ ունենում է հակավարկանիշ, այսինքն ռեյտինգ եւ անտի-ռեյտինգ։ Ոնց որ թե տեսնում ենք, հիմա ինքը այս իր գործընթացով իր անտի-ռեյտինգն է բավականաչափ իջեցնում եւ ասեմ, որ շատ մարդիկ, որոնք որ ժամանակին ուղղակի նրա նկատմամբ մեղմ ասած ոչ ասես նոր վատ են վերաբերվում, մեղմ ասած վատ են վերաբերվում, թե ավելի կոպիտ չասենք, շատերի մոտ վերաբերմունք է փոխվում։ Ինչի հաշվին է, պարոն Խարոյցյան, ստացվում այդ անտի-ռեյտինգի, այսպես ասենք, նվազումը։ Այդ իր հարցազրույցների։ Միայն հարցազրույցներով։ Չէ, նաև։ Ինձ թվում է նայեք, գործընկերը հետո հետաքրքիր նաև նրա կացքը։ Ինձ թվում է նայեք, խնդիրներ կան, որոնք հասարակությունը մտահոգում են։ Ղարաբաղյան հացը, հարաբերությունները Ռուսաստանի հետ, որ մեր երկրի համար շատ կարևոր են, տնտեսության վիճակը եւ հասկանալը մարդիկ։ Դուք կարծում եք կենցաղում կներեք, այդ հարցերն է հետաքրքրում մարդկանց։ Իհարկե։ Գյուղերում, բիսեդկաներում, փողոցներում։ Տնտեսական վիճակն է, կորոնավիրուսի պատճառով մենք տեսնում ենք լուրջ խնդիրներ կան տնտեսական։ Չէ, մասնագիտական տիրույթից դուրս գանք, մարդիկ չեն մտածում, հայ-ռուսական հարաբերությունները ինչ մակարդակում է, կան արդեն խութեր։ Նայեք, անալոգիա անցկացնեմ այդ համաշխարհային ճգնաժամից, որ եղավ Սերժ Սարգսյանի ժամանակ։ Այո, խնդիրներ կան, չէ, բայց հասարակ մարդուն չի հետաքրքրում, որ սաղ աշխարհում է վատ։
նա տեսնում է, որ իր կյանքը վատանում է, նա սկսում է ավելի քիչ փող աշխատել, իր սոցիալական վիճակը վատանում է։ Հիմա նույն սաղ աշխարհում վատ է, բայց հասարակ մարդը քաղաքացիներ ձեր ասած գյուղում ապրող կամ չէ Երևանում։ Ոչ մի գյուղում։ Նա չի ուզենա, նա չի ցանկանալու մտածել, որ գիտեք ինչ սաղ աշխարհում վատ է, մենք պետք է դիմանանք։ Նա ասել է իմ վիճակը վատանում է, ուզում եմ լավ ապրեմ։ Ու հիմա մենք տեսնում ենք, որ բոլոր քաղաքական ուժեր Ախարյան, գներեք, այտենց չի մտածում։ Մարդն ասում է, ես դուրս եկա, Փաշինյանի հետևից քայլեցի, որ ես իրենց բառերն եմ ասում, թալանչի սրիկաներին վռնդենք իշխանությունից, այդ թալանը վերադարձնենք, Հայաստանը, Հարստանը, պետությունը ծաղկի, ես էլ ավելի շատ փող ստանամ։ Սա համար հիմա հացենից գալիս է նրան, որ ինքը չի սկսում ավելի լավ ապրել, հակառակը որոշ օբյեկտիվ եւ սուբյեկտիվ պատճառներից ելնելով նա սկսում ավելի վատ ապրել։ Այնա մտածել է իսկ ինչու եմ ես վատ ապրում, իսկ ով կարող է ապահովել այդ ավելի լավ ապրելը, հասկանում եք։ Եվ բոլոր ընդդիմադիր քաղաքական ուժերը մենք հիմա արդեն տեսնում ենք։ Դուք ռացիոնալ տրամաբանությունն եք ասում, բայց սոցիալական եւ քաղաքական քարոզչական մեքենան մի քիչ այլ գիծել է դրան Հայաստանում։ Ինչու նստած չեն այն նախագահները։ Երկու հաց կա, չէ՞, ռուսական, кто виноват и что делаешь, չէ՞։ Հիմա հասարակ քաղաքացին սկսել է մանգալ ով է մեղավոր եւ ընդդիմադիր դաշտը բոլոր սպեկտրի ուժերը փորձել են մեկ մեղավոր մատնանշան դա լինելու գործող իշխանությունը Նիկոլ Փաշինյանի շնորհիվ եւ что делать, նրանք առաջ կան ասում եթե մենք գանք, մենք այդ հացը կլուծենք։ Մենք տեսնում ենք Միքայել Մինասյանի հարցազրույցն է, չէ՞, նայել ասում չէ, մենք կլուծենք այդ հարցը։ Մենք նայում ենք Վանեցյանի, Մնացածի Ծառուկյանի, որ ասում է ինվեստիցիաներ կբերեմ, նույն Քոչարյանի հարցազրույցը, որ մենք տեսնում ենք տնտեսական այդ բլոկի։ Բայց իշխանությունը բոլորի պիտակավորում է։ Ասում է, որ բայց հիմա կարևորը հասարակությունը ինչ կարծիք ունենա։ Շատ լավ, պարոն Բադալյան, ինչ անել, հա, кто виноват, что делать։ Ձեր կոնկրետ ասածը, հա, որ հասարակություն ինչ է մտածում։ Բերեմ օրինակ, 2 օր առաջ խաղաղագործերը մեծ ցույց էին կազմակերպել Արմավիրի մարզպետանի մոտ, որովհետև իրենք նախորդ տարիներին խաղող հանձնում էին 140 թե 160 դրամով, հիմա իրանցից 20-30 դրամ էժան են առնում գինեու այդ կոմբինատները, եւ հիմա նրանք ցույց են անում, որտեղ նրանց մոտ հարց առաջանում։ Այո, առաջ մենք լավ էինք ապրում, որովհետև խաղող այսքանով էինք հանձնում, հիմա հարցը լուծեք։ Խաղը թանկը բան, խաղը մեզից թանկ ընդունեք։ Հիմա մարդիկ կոնկրետ հարց են տալի։ Այս է, որ ասում եք, հա, ամենօրյա կոնկրետ օրինակ, խաղը թանկ Դա ուրիշ բան, բայց դա կապ չունի Ղարաբաղյան եւ հայ-ռուսական հարաբերությունների։ Չէ, իհարկե Ղարաբաղի հիմա ամեն մեկին տնտեսական հարցերներ են շոշափ։ Իհարկե։ Ամեն մեկին տարբեր ոլորտ է հետաքրքրում, ասենք գյուղակոնկրետ խաղաղագործներին դա հետաքրքրում կան, ասենք շրջանակները, որոնք որ Ղարաբաղի հարցը հետաքրքրում, որտեղ իրանք զինվոր ունեն Ղարաբաղյան ճակատում եւ գիտեն, որ խնդրեմ եղավ իրանք զինվորները, զորակոչված զինվորներ Ղարաբաղում ծառայող, նրանք են զոհվելու։ Մյուսներին հետաքրքրում է, ասենք բիզնեսի հետ կապված խնդիրներ, որովհետև իրանք туриզմի ոլորտում ներդրումներ են արել, հյուրանոցներ, պանսիոնատներ, ներգնա туриզմը, արտագնա туриզմը եւ այդտեղ 50-ից 60 հազար մարդ է եւ չի աշխատում։ Այսինքն սոցիալական բազմաթիվ խնդիրներ կա, իդեպ նաեւ խնդիր կամուրսարի հարցը մի մոռացեք, այստեղ էլ պետք է լուծվի կամ այս կողմ կամ այն կողմ, դա էլ է հարց, այսինքն բազմաթիվ հարցեր կան, որոնք արդեն հասարակության մոտ սկսում են խնդիրներ առաջացնել, այդ հարցերը պետք է լուծվի։ Եվ նրանք տեսնում են, որ իշխանությունները նա կամուսար հետ կապված վարչապետը դիրքորոշում չի հայտնում։ Լավ, հիմա պիտի բացվեց սարը, թե չպիտի բացվեց, ինքան թե հանք պիտի լինի, թե հանք չպետք է լինի։ Նշել, որ գիտեք, փորձագետները կարող են ասել 2 տարի փորձագետների մոտ դել չեն կարողանում կազմակերպել 400,000 էլ փող ծախսեցին։ Փող ծախսեցին։ Հիմա այդ փորձագետները ինչ են ասում, հանքը պետք է բացվի, թե կոնկրետ պետք է որոշում կայացնի, բայց իշխանությունը այդ վարչապետը կոնկրետ տևյալ հարցի վերաբերյալ որոշում չի կայացնում։ Հաջորդ հարցը, որ խնդիր կա, արդեն նշեցինք, դա Ստամբուլյան կոնվենցիան է, որը հնարավոր է բերվի ազգային ժողով։ Դա մենտալիտետային հարց է, դա դեմել բողոքող կա, այնպես չէ, գիտեք, ինչ որ հասարակությունը առավոտից իրգուն միայն սոցիալական խնդիրների մասին մտածում։ Այո, սոցիալական խնդիրների մասին շատերն են մտածում, բայց կան հասարակության խմբեր, որոնք մենտալիտետն այդ հարցերի մասին մտածում, բնապահպանական հարցերի մասին մտածում, աշխատատեղերի մասին են մտածում։ Այո, հայ-ռուսական հարաբերությունները, որտեղ տեսնում են, որ խնդիրներ են առաջանում, միջևանում էլ պատկառը ռազմական գործողություններ եղավ, այսինքն հասարակության մեջ տարբեր սեգմենտներ, տարբեր խնդիրներ են առաջ քաշում եւ տեսնում են, սկսում են այստեղ արդեն իրանք արժև են դնում ընտրություն գործող վարչապետ, որը ոչինչ չի ասում, ասենք այդ հարցերի վրա ունակ ամուսար եւ այլն, կամ հայ-ռուսական հարաբերությունները վատացված է եւ նրան ցույց են տալիս երկրորդ նախագահի այդ հարցազրույցները, որտեղ կան պատասխանել տվյալ հարցերին, այսինքն հասարակության առջև դնում են երկու տեխնացուի
իհարկե շատ տեխնացուներ կան, բայց կոնկրետ տվյալ դեպքում եւ քանի որ երկրորդ նախագահի մասն ենք ուրեմն քննարկում, նրան կերպարն է դնում։ Հիմա ընտրության հարցեր առաջանում։ Այս կամ այն եւ իշխանությունները բնականաբար քննադատելու են դրան, շատ հասկանալի, բայց սա 18 թվականի ապրիլ մայիսյան իրադարձություններ չի։ Որոշակի փոփոխություն եղել են, նաև համավարակը կա 1100-ից ավելի մարդ է մահացել, այդ հարցերն էլ քննարկման առարկա։ Ավելի խոցելի է իշխանությունը։ Եվ ձեր հարցն է, այս թեման որ դուք ասում եք, ինչու այն մարդիկում Փաշինյանը եւ իր թիմը քննադատում են նախկինում, մեծ մասը շատ լավ են զգում նաև այս իշխանության օրոք պատժված, ոչ բան բիզնեսը գնում է։ Ասում եք մարդկանց հարցեր է առաջանում, չէ՞, եթե դուք քննադատում եք, ասում եք փոխելու ենք։ Ինչն է փոխվել, եթե այդ մարդկանց այդ լոզունգներով ամեն դեպքում մարդկանց գեներացիա։ Այնց է ամենամեծ խնդիրը ներկայ իշխանության այն է, որ հիմա ամեն անգամ նրա աչքով դնելու են նախկին իր խոսքերը, խոստումները, քննադատությունները ու դժվար է մի բան երբ դու ընդդիմադիր ես հայտարարություններ անում։ Հիշենք ինչպես են քննադատում Լուկաշենկոին շնորհավորելու համար Փաշինյանի եւ ուրիշ բան երբ դու իշխանության գլուխ ես դու պետք է արդեն լրիվ ուրիշ խաղի կանոններով խաղաս քո ձեռքերը կապված այսօր իշխանություն որպես դու սահմանափակ ես արդեն շատ բաներում Այդուամենայնիվ պարոն Բադալյանը հետաքրքիր բան ասեց ներկայացվում է երկու իշխանության այլընտրանք երկրորդ նախագահ կամ այլընտրանք չգիտեմ եթե նույնիսկ ով ուզում է լինի բացի Քոչարյանից միայն Նիկոլ Փաշինյան այն մյուս խաղացողները իսկապես ստվերվում են ըստ էության եթե նայում ենք ներքաղաքական կոնյունկտուրան առավել եւս վերջին մի քանի ինտերվյուներից հետո առավել եւս Պուտինի կողմից Քոչարյանի շնորհավորելուց հետո ցավոք ես կուզենայի ձեր կարծիքը ինչ ուղիղ կամ անուղղակի ուղերձ հղեց Փաշինյանին Ռուսաստանի Դաշնության նախագահը շնորհավորելով ուղղակի ընդգծված շնորհավորելով ուրեմն Ռոբերտ Քոչարյանին Իմ կարծիքով մի քանի անգամ արդեն Ռուսաստանի իշխանությունները հիշում ենք ամենաառաջի շնորհավորանքը եթե քանի տարի չէ շնորհվել իշխանություն գնալուց հետո չէր եղել շնորհավորանք Կրեմլի Իմ քայլի падգամավորներից մեկ 11 կներեք որ ընդհատում եմ այստեղ որ հայ շնորհավորել է հետո ինչ անցած տարի էլ է շնորհավորել հասկանալի մենք եթե նա լսում ենք իշխանությունը նրանք ասում են ամեն ինչ որ Ռուսաստանի հարաբերությունում լավ է ոչ մի խնդիր չկա բայց ակնհայտ է չէ երբ որ նույն Հարավկովկասյան երկաթգծի հացով երբ որ Լավրովը քննադատեց չէ գազի գնի հացով երբ որ նա պատասխան տվեց երբ որ լավ է դուք գտնում եք դա նորմալ է հիմա պետք է դիմանաք այս բացը գինին հասկանում եք բայց իշխանությունը ստիպված նա չի կարող իրեն թույլ տա գնալ բացայտ կոնֆլիկտի Ռուսաստանի հետ դա մեր իշխանական падգամավորները պետք է ասեն որ ամեն ինչ նորմալ է խնդիր չկա դա մամ ասում ռուսական իշխանությունը մի քանի անգամ ասում որ նրանց դուր չի գալիս այս գործընթացը երբ որ քրեական պատասխանության են ենթարկում նախկին բարձրաստիճան պաշտոնյաների հիշենք Լավրովի բացայտ ես չեմ հիշում որ այդպիսի բացայտ կարելի ասել միջամտություն մյուս երկրի գործի մեջ, ներքին գործի մեջ։ Բացայ դա տեղի ունեցավ։ Երբ որ ասես դա մեզ դուր չի գալիս, մենք ուրիշ բան ենք սպասում, ակնհայտ է, չէ՞ որ դուր չի գալիս։ Հարավկովկասյան երկրագծի այս հենց նույն իմ հացին պատասխան երբ որ Լավրովը հայտարարեց, որ մենք դա դաշնակցային հարաբերությանը հարիր չի այն գործողությունները, ինչ որ կատարում են Հայաստանի իշխանությունը կապված ռուսական ընկերությունների հետապնդման հետ։ Դրանք որոշակի մեսիջներ են։ Եվ այժմ երբ որ մենք նայում ենք, իսկում է Ռուսաստանը իր դիրքորոշումը հստակ ավելի է հստակեցնում, որ մենք մեզ ավելի նախընտրել է այս մարդը։ Չնայած պետք է նկատեմ, որ նույնիսկ գործող իշխանությունները որոշակի հարցերում, հատկապես ռազմական ոլորտում, ռազմատեխնիկական, էլի նորմալ համագործակցություն գնում է, հա, Ռուսաստանը իր դաշնակցային հարաբերությունները հաստատ չի դնում Հայաստանի հետ։ Բայց այս ներքաղաքական պայքարում նա իր սիմպաթիաները ցույց է տալիս, բայց դրանք որքանով են հիմնավոր, Դամամ ասում, իսկ մյուս հասարակության համակրանք կա թե ոչ։ Այդ է խնդիրը, որովհետև շատ ընդդիմադիր ուժեր կան, որոնք այդ հասարակության, որովհետև վերջնական մտությունը կատարել է Հայաստանի հասարակությունը։ Հիմա ինչ վերաբերում է այդ շնորհավորանքի նախ նաև շեշտենք, որ արդեն էլի խիստ տեսանելի է Ռուսաստանի նախագահան երկրորդ թե երրորդ անգամ շնորհավորում է երկրորդ նախագահին, այս անգամ հեռագրով եւ հեռախոսազրույցով, բայց երբ որ նկատել ենք Ռուսաստանի նախագահան երբեք չի շնորհավորել երրորդ նախագահի ծնունդը։ Սկզբունքորեն չի շնորհավորում եւ հեռագիրներ չի ուղարկում։ Դա եւի տեսած կլնեք եւ նկատած կլնեք, իսկ դա որոշակի արդեն մեսիջների մեջ պարունակում է, որտեղ լրատվական փորձագիտական շատ դեպքերում դաշտում հիմնական լրատվական քաղաքական դաշտում փորձում են նույնականացնել, որ այս իշխանությունը դեմ պայքարում է երկրորդ եւ երրորդ նախագահան,
մշտապես նշենք, որ ոչ, այդպես չէ, շատ հարցեր կան, որոնք հետագայում կբացահայտվի։ Նաև այս հարցի պատասխանը, թե ինչու Ռուսաստանը շնորհավորում է երկրորդ նախագահին, ոստի միայն ընկերների հարցը չէ, որ ասեն, գիտեք, իր ընկերը դրա համար է շնորհավորում, ի վերջո երրորդ նախագահն էլ ընկեր չէ, բայց կարող ենք ասել երկար ժամանակ աշխատել եւ կարող է շնորհ, բայց իրեն չի շնորհավորում։ Ավելի, եթե նկատել եք, այս 2 տարվա ընթացքում ինչ տեղի ունեցել այս իշխանափոխությունը, Ռուսաստանի Դաշնության դեսպանը երբեք հանրապետական կուսակցության ղեկավար եւ այդ կուսակցության, ասենք, ղեկավարությանը չի հանդիպել։ Ավելին, երրորդ նախագահն այս 2 տարվա ընթացքում ոչ մի օր չի եղել Ռուսաստանի Դաշնություն, չի գնացել։ Նա գնացել է Բրյուսել, նա գնացել է Զագրեբ, նա գնացել է, չգիտեմ, տարբեր տեղեր, բայց Ռուսաստան չի գնացել։ Սա ուղղակի գիտություն տեսնենք։ Դա համար չնույնականացնենք, նրանք տարբեր կարգավիճակներ ունեն, հետո շատ հարցեր կարող է բացահայտվել, որ մարդիկ այսօր մնան զարմացած, թե ինչու այդպես։ Այնպես որ քաղաքական այս դաշտում, ով ինչ կարգավիճակ ունի, մենք նշեցինք, որ Ռուսաստանը ցույց է տալիս, որ իր համար ընդգծված կոնկրետ մեկ տեխնացու իր համար գերադասելի է, բայց միաժամանակ նա ցույց է տալիս, որ իր համար կան նաև այլ տեխնացուներ, որովհետև Եդինա Ռասյանն ունի հարաբերություններ Բարգավաճ Հայաստանի եւ այդ մակարդակով է հարաբերվում նաև այդ կուսակցության հետ, իդեպ նաև որոշակի իհարկե շատ ավելի ցածր մակարդակի, բայց մեսիջներ եղել են, որ Բարգավաճ Հայաստանը նույնպես մեր համար ցանկալի գործընկեր է։ Ինչ վերաբերում է մյուս խաղացողներին, մյուս խաղացողները այդքան էլ ազդեցիկ չեն այս պայծառությամբ, որպեսզի գործընկերներ։ Ի վերջո գիտեք ինչ, դու քեզից գործընկերելու համար քեզից ինչ որ բան պետք է ներկայացնես։ Դաշնակցությունը իհարկե բավական լավ հարաբերություններ ռուս գործընկերն հետ, բայց նա բավականին թուլացել է որպես քաղաքական ուժ, ճիշտ է, ղեկավարությունը փոխեց, բայց rebranding որպես այդպեսին կուսակցության չի հաջողվում իրականացնել եւ այդ իսկ պատճառով նա իր կշիռը չի կարողանում բարձրացնել, իսկ Ռուսաստանը, ասենք, միզերային, այսպես է, մրջնային քաշ ունեցող կուսակցությունների հետ գործընկերության մեջ չի մտնում։ Եվ հաջորդ գործընկերը, որ այս պայծառությամբ կա, դա հայրենիք կուսակցությունն է ԱԾ նախկին ղեկավարի գլխավորությամբ, որտեղ նույնպես միգուցե Ռուսաստանի հետ լավ հարաբերություններ են, բայց նա դեռևս ոչինչ չի արել, որ ցույց տա, որ նա ազդեցիկ է։ Եվ վերջո նաև Ռուսաստանն էլ ցանկանում է եւ քաղաքականության մեջ դա ընդունված է, որ դու ինչ որ մեկի հետ երբ որ գործընկերություն ես անում, նա էլ պետք է ինչ որ, ասենք, կշիռ ունենա, էլ այնպես չի, որ արտադատության նախարարությունում գրանցված կան կուսակցություններ, որոնց անունները անգամ չգիտեն, կարող են իրենց հայտարարել, որ իրենք, ասենք, հայ-ռուսական հարաբերություններ ջատագով են ու անմիջապես Ռուսաստանից բարեկամական ուղերձներ ստանան։ Հասարակական համակրանքի կշիռ ունենալու առումով ինչ կասեք։ Այդ դա կարող ենք ասել Ծառուկյան, Վանեցյան, Քոչարյան, Փաշինյան։ Գիտեք ինչ, դեր հարցին կարող ենք պատասխանել, եթե ունեմ սոցիոլոգիական հարցումներ, սակայն Հայաստանում սոցիոլոգիական հարցումներ անելը պրոբլեմատիկ է։ Դա ճշգրիտ բան եք դուք ասում, ընդհանուր առմամբ ի վերջո։ Ընդհանուր առմամբ չեն կարող ասել, որտեվ այո, գիտենք, կան հասարակության մեջ տրամադրություններ, որոնք հայ-ռուսական հարաբերությունների լավ կողմնակից են, իդեպ մենակ շեշտում ենք հայ-ռուսականը, չմոռանանք, որ Հայաստանի եւ Միացյալ Նահանգներ, Հայաստան Եվրոմիություն, Հայաստան-Չինաստան հարաբերությունները առաջնահերթություն կա ու եղել է Ռուսաստանը։ Բան չունեմ ասել, բայց հայ-ռուսական հարաբերությունները այո, կան, ասենք, հասկանալի է, որ մարդիկ հասկանում են, որ անվատ իդեպ հարցազրույցի մեջ նաև երկրորդ նախագահը նշեց այն Թուրքիա հետ կապված, որ Ռուսաստանը միակ երկիրն է ի տարբերության բրյուսելյան եւ վաշինգտոնյան այդ երկրները, որը կարող է Թուրքիային կասեցնել նրա առաջխաղացումը եւ իր տեղը դնել ոչ Վաշինգտոնը, ասենք, մարազմատիկ այդ պապիկ ինչպես նշվեց, ոչ առավելևս բրյուսելյան, Եվրոմիություն չկա ուժ երկիր, որ Թուրքիան իր տեղը դնի, անգամ Թուրքիան Ֆրանսիային է իր տեղը դնում, Լիբանանի հետ կապված որոշ հարցերում, այսինքն միակ երկիր, այո, շեշտում ենք, որ հենց Ռուսաստանը ինչու համար է կարող, որտեղ միակ երկիրն է, որ ժողովրդի անվտանգությունն է ապահովում։ Ինչ վերաբերում է հարաբերություններին, այո, Ռուսաստանը իշխանության եւ Հայաստանի ղեկավարության միջև հարաբերությունները կլասեն զրոյացված են, բայց Ռուսաստանը պաշտպանության նախարարության միջոցով հարաբերություններ ունի Հայաստանի հետ, արտգործնախարարության միջոցով էլ հարաբերություն ունի Հայաստանի հետ եւ կապերը պահպանվում են։ Համաձայնում ու sense մի բան կարող ասեմ, երեք խնդիր կա, որի վրա ընդդիմությունը փորձել է աշխատել։ Առաջինը բոլոր խնդիրներում Ռուսաստանի դերը շատ կարևոր է լինելու։ Խեն բոլոր ընդդիմադիր ուժերը իրենց հայացքները դեպի Մոսկվա։ Առաջինը անվտանգության հարցն է։ Ինչպես նշվեցին, բոլորը հասկանում են, որ թե ռազմատեխնիկական այդ ուժերի բալանս Ադրբեջանի հետ անհնար կլինի առանց Ռուսաստանի հետ դաշնակցության ապահովելու, թե Թուրքիային զսպելը։ Մենք տեսնում ենք, որ միայն Ռուսաստանն է կարող այդ մեծ խաղացողներից, որտեղ ԱՄՆ-ին այդքան էլ հետաքրքիր չի այդ իամր կարևոր հարց չի, Եվրոմիությունը շատ թույլ է, շատ ամորֆ է, որ կարողանա Թուրքիային զսպել։ Մենք տեսնում ենք նա Կիպրոսի նույնիսկ Կիպրոսի շահերը չի կարող պաշտպանել, որ Եվրոմիության անդամ է Թուրքիայի հետ, կամ Ֆրանսիայի նույն խնդիրը,
էլի Ռուսաստանն է, երկրորդը տնտեսական հասն է։ Ներդրումներ են պետք։ Մենք գիտենք, որ ամենահարուստ հայկական համայնքը ապրում է Ռուսաստանում, ամենաակտիվ Հայաստանի հետ կապված։ Մեր աշխատանքային միգրանտներ, որոնք գնում են Ռուսաստանից եւ մեծ դեր են կատարում։ Մեր էքսպորտի հիմնական շուկան դա Ռուսաստանն է։ Հասկանալի է, որ տնտեսական ոլորտում նույնպես շատ կարևոր է Ռուսաստանի դերը։ Եվ երրորդը, որ մի քիչ էլի կարևոր է, բայց այդքան չէ, բայց գործոն լինելը դա այդ արժեքների համակարգն է։ Մենք տեսնում ենք ինչպիսի խնդիրներ են Ստամբուլյան կոմիսիայով մնացածը։ Այո, իշխանությունը ներկայ իշխանությունը շատ բարդ ընտրության առաջ է կանից, որ մի թիմը շատ առաջադեմ է, կարելի ասել այսպես կոչված սորոսական թևը։ Մյուս թևը ես հասկանում եմ, որ իշխող կուսակցությունը լիքը մարդիկ կան, որոնք համաձայն չեն, նրանք ավելի ավանդական հայացքների դեր մարդիկ են, բայց այդ ներքին պայքարը դեր գնում է, բայց հասկանում ենք, որ մեր հասարակության համար շատ բաներ անընդունելի են լինելու։ Եվ ընդդիմադիրները փորձեն եւ այստեղ այդ կրկին մենք տեսնում ենք, որ Ռուսաստանը բոլոր հարթակներում իրեն դրսևորել որպես այսպիսի ավանդական արժեքների ջատագով մենք տեսանք այս փոփոխությունները Ռուսաստանի համադրություն եւ հատուկ այդ գիծը գնում էր, որ մենք ավանդական արժեքների կողմնակից ենք, համադրություն պետք է դրանք ամրագրեն։ Եվ մենք տեսնում ենք, որ այդ երեք գործոններ կապված են Ռուսաստանի հետ եւ այդ բոլոր ընդդիմադիրները փորձեն իրենց այդպիսի ներքին ռեյտինգը բարձրացնեն այդ Ռուսաստանի օժանդակության շնորհիվ։ Այժմ ցածր։ Մեր քաղաքական, այսինքն օրակարգում, եթե ավելի ընդհանրական վերցնենք, աստիճանաբար ձևավորվում է իշխանություն իդեմս Նիկոլ Փաշինյանի եւ մյուս բևեռը Ռոբերտ Քոչարյանի։ Այսինքն մենք տեսնում ենք ընդամենը երկու ընդգծված։ Չէ, ասի, չէ։ Քանի որ խորհրդանական երկիր ենք, բնականաբար երկու բևեռ չի ստացվել, առնվազն գոնե 3 բևեռ կա, որովհետև այո, իշխանության քաղաքական դաշտում որ նայում ենք, քաղաքական դաշտում հասկանալի է իշխանությունը վարչապետ եւ իմ քայլի ձեռքին է կամ վարչապետի ձեռքին է նրան ենթարկող իմ քայլը, որովհետև մի հետաքրքիր գործընթաց կա իդեպ նսալ նշենք, որ առաջին անգամ իմ քայլի խմբակցությունը կարողացավ վարչապետին մերժել Սահմանադրական դատանի դատավորի տեխնացուի հարցում, ուղղակի ասացին մենք չենք քվեարկել դատավորի հարցում եւ առաջին անգամ վարչապետը ստիպված եղավ ենթարկվել, այսպես ասենք, այդ խմբակցության սորոսական եւ կոնգրեսական թևի ներկայացուցիչների հետ եւ տեխնացությունը տվյալ անձը հետ կաչեց։ Սա առաջին դեպքն է, երբ որ վարչապետը անգամ իր խմբակցության վրա չկարողացավ կամ չփորձեց կամ ինչ որ մի խոսքով ինքը ստիպված եղավ հաշվի լսել խմբակցության հետ ու ստեղ հետաքրքիր մի բան կա։ Չմոռանանք, որ նոյեմբերի 3-ին Միացյալ Նահանգներում ընտրություններ են տեղ ունենալու եւ եթե այնտեղ հաղթի Բայդենը, դա նշանակում է, որ սորոսականները բավականին ամուր դիրք են ունենալու ԱՄՆ վարչակազմում նախագահի, դա նշանակում է, որ սորոսականները տարբեր երկրներում, որտեղ իրանք ունեն բացասարակության ցանցերը ամրապնդվել են, այդ թվում Հայաստանում եւ այդ ժամանակ այո Հայաստանում սորոսականների դիրքը բավականաչափ ամրապնդվելու է եւ եթե այս պայդրությամբ նրանք ենթակա են վարչապետին որպես քաղաքական մեկուշ, ապա նոյեմբերի 3-ի նման հնարավոր պայմանական եմ ասում նոյեմբերի 3-ի նման հաղթանակների դեպքում նրանք վարչապետի հետ կարելի ասել դառնալու են սորոսական թիմը, դա հնարավոր է դառնա 50-50% առնվազն իշխանության փայատեր։ Հիմա իհարկե նրանք շատ ավելի քիչ են։ Սա իշխանական մինչև նոյեմբերի 3-ը այս թիմն է վարչապետի գլխավորությամբ մյուսները։ Մյուսը քաղաքական այլ բևեռները, ասենք, նշեցին երկրորդ նախագահ դեռևս գործընթաց է իրականում, բայց դեռևս չունի կուսակցություն եւ իրեն աջակցող կուսակցություն, կարող է ունենալ եւ ինչ աջակցություն կունենա չեմ կարող ասել, բայց կարող է ունենալ եւ երկուսը չէ։ Երրորդը կա Բարգավաճ Հայաստան, որը նշեց, որ քաղաքական ակտիվ գործընթաց է իրականացնելու եւ պատրաստվում է մեծ հանրահավաքի եւ այլն։ Այսինքն առնվազն 3 արդեն կան։ Դրան կարող են գումարել ավելի փոքր այս պայդրությամբ դաշնակցության դերակատարությունը հասկանալի է, որ չի լինի բնականաբար իշխանության այդ թիմի անդամ կլինի կամ առանձին իր ուժ կամ համագործակցի այլ խմբերի հետ հնարավոր եթե հայրենիք կուսակցությանը եւ Անեցյանին հաջողվի կուսակցությանը ռեբրենդինգ իրականացնել եւ իր կերպարը դրական կարողանա ներկայացնի թե ով է ինքը եւ ինչին է ընդունակ, ապա ներ կարող է հասարակության որոշակի ընտրազանգվածային կամ որոշակի խմբի ներկայացուցիչ հանդիսանալ։ Հիմնականում ինչ վերաբերում է հանրապետականներին, հանրապետականները
այլ խաղ են խաղում, նրա ղեկավարը այլ խաղ է խաղում եւ չեմ զարմանա, եթե որոշ ժամանակ հետո երևա, որ նա եւ գործող վարչապետ Անդրկուլիսյան ինչ որ հարաբերություններ են միջև մել ուրեմն պահպանում։ Ինչ վերաբերում է կուսակցությանը, գիտեք, ինձ կուսակցությունը ընդհանրապես պարտվել է, ամեն դեպքում ինչպես ընդունենք 18 թվականի մայիսին հանրապետական կուսակցության ղեկավարը պարտվել է, ընդհանրապես քաղաքականության մեջ ընդունված է, եթե դու պարտվում ես, դու հեռանում ես, որպեսզի կուսակցությունը ռեբրենդինգի հնարավորություն ունենա, նոր լիդերը գա, նոր լիդերը նոր շունչ տա այդ իշխանության, նորովի մոտենա շատ հարցերի, շատ գործիչներ այնտեղ ուղղակի անելիք չունեն մի հանրապետական կուսակցությունում, շատ գործիչներ կան, որոնք վաղուց պետք է այնտեղ անելիքներ ունենային եւ ոչ թե նրանք ովքեր կային, եւ ինքը փոխելով ինչ որ, ասենք հասարակության մի սեգմենտ էլ ընտրազանգված ինքը ուրեմն իր գործը կատարել, բայց քանի որ դա տեղի չունեցել, դրա համար հանրապետականների ապագան այս պայմանավորությամբ մշուշոտ է ասել ինչ կլինի։ Իհարկե կան որոշ գործիչներ, որոնք քննադատում են, բայց դա քննադատելը արդեն հասկանալի է։ Ես մի բան կավելացնեմ, նայեք, այս տրիումվիրատը որ վերցնում ենք, որը շատ տենց սերտ համագործակցում է, վերջերս Բարգավաճ Հայաստան, Դաշնակցություն եւ Հայրենի կուսակցություն։ Նայեք, ես մի բան եմ նկատում, երկու կուսակցությունները շատ վաղուց արդեն ասոցացում են երկրորդ նախագահի, չէ՞, բոլորը խոսում են կապերի հետ, որ Բարգավաճ Հայաստանի հետ, չնայած հիմա ուզում են նշան, որ չէ, այդպես չէ, բայց բոլորս գիտենք եւ նույնիսկ մարդիկ չեն թաքցում իրենց համակրանքը որոշ առանձին զրույցներում երկրորդ նախագահի Դաշնակցությունը նույնիսկ բացահայտ է ասում, որ պատրաստ են համագործակցել։ Վանեցյանն էլ չթաքցրեց։ Էլի եմ ասում, Վանեցյանը ամեն քալին նշում է, որ նրանք պրոռուսական ուժ են, իրանք այդպես են ուզում ցույց տալ եւ հասկանալի է, եթե նրանք վաղը Մոսկվայից ասեն դուք պետք է համագործակցեք, երկրորդ նախագահի այդպիսի մեսեջներ գա, չի բացառում, որ նա նույնիսկ, նամաստ չի բացառում այդ տրիումվիրատը հետագայում կարող է այն բազան, որի շնորհիվ երկրորդ նախագահան փոցի մեկական րոպե վերջին հարցի հետո տարօրինակ չհնչի, մի հատ ուղղակի հարց նշենք, որ սահմանադրական կարգի տապալման համար մեղադրվում է երկրորդ նախագահան, պաշտպանության նախկին նախարարը, Երևանի կայազորի պետը եւ որպես աջակից նախկին անվտանգության խորհրդի քարտուղար, տարածքական, եւ այլ։ Բայց եթե նկատել եք, այս խմբի մեջ չկա երրորդ նախագահանից դուք հարց տվեք, արդյոք կարող էր այն ժամանակ ամենաիրազեկված վարչապետ, ամենաիրազեկված, որ արդեն նախագահ են տրվել, ընդհանրապես որևէ կարգավիճակ չունենա սահմանադրական կարգի տապալման գործընթացում, այնպիսի տպավորություն է, որ հա մարտերկուսին կոնկրետ ինչ որ մեկը պատոհանը վարագույրները բացել է նայել է եւ ասել է, որ գիտեք ինչ է ակնարկում, Փաշինյան, Սերժ Սարգսյան, գործարք կա ընդդեմ Ռոբերտ Քոչարյանի։ Ես չեմ ակնարկում ոչինչ, ես ասում եմ կա փաստ, որ կա քրեական գործ եւ այդ քրեական գործում բացակայում է կոնկրետ մեկ մարդ, որը ամենաիրազեկ մարդկանցից մեկն է, եթե ոչ առաջինը, հաստատ երկրորդը, եւ եթե երկում սահմանադրական կարգ է տապալվում, ապա ինչպես է լինում, որ սահմանադրական կարգը տապալվում է, քրեական գործ է հարուցում, բայց ամենաիրազեկված մարդը ի դեպ կառավարության դրա մասին էլ լրատվական դաշտում հնչեց, որ որոշ զորամիավորումներ կառավարության նկողում են եղել եւ ինչպես է պատահում, որ դրա մասին այն ժամանակվա վարչապետը չի իմացել եւ ինչու նա չկա այդ սահմանադրական կարգի տապալման գործընթացի մեջ։ Միգուցե պատահականություն է։ Կամ ինչ քրեական գործական 7 նախագահ եւ նրա եղբոր։ Ինչպեսի որևէ լուրջ քրեական գործ տեսնում եք։ Այսինքն դուք կասկածում եք, որ Փաշինյան, Սերժ Սարգսյան գործարք։ Ես օրինակ հարցերական ես նայեք, չի բացառվում, որ ժամանակին իշխանապողություն որ եղավ այսպեսի առանց ցնցումների, առանց արյունարություն, կարող է որոշակի պայման, ես դա կարող եմ դառնալ պայմանավորել, որ որևէ գարանտիա է տրվել ժամանակին, որ դու առանց արյուն թափելու գնում ես, առանց կռիվանելու գնում ես, հանգիստ ոք ցնցումներ չլինի, մենք ես անվտանգության գարանտիա, դա էլ չի կարելի բացառել, ոչ թե որ այդպիսի համագործակցություն կա, այլ ժամանակին պայմանավորություն եղել, որ հանգիստ անցնցում իշխանապողություն։ Շատ բարի, ավարտում ենք։ Մենք բոլորը հավասար են, որ կոպեկ առ կոպեկ բոլորից, որը ինքը բոլորը համար հավասար է, որ բոլորը պատասխան են։ Մեկական րոպե պարոնայք, Փաշինյանը այս ողջ վերադասավորումների ձեր վերլուծությունից հետո որպես քաղաքական թիվ 1 ֆիգուր իշխանություն անհանգստանալու բան ունի թե ոչ։ Գիտեք ինչ է նշանակում անհանգստանալ։ Արտաքին ուղերձներից, Պուտինյան շնորհավորանքներից սկսած մինչև ներքին որոշ նախկին օդիոզների հանդեպ համակրան։ Խնդիրը նա չի անհանգստանալ, սկսել անհանգստանալ մենան ժամանակ, երբ որ գործողություններ լինի։ Հիմա ընդամենը ինչ որ նախապատրաստական աշխատանքներ գործողություններ որպես այդպեսին չկան։ Անհանգստանալ գիտեք երբ որ արդեն այդ ոչ միայն գործողություններ կլինի, ասենք մի հանրավակ կանեն ինչ որ հարցազրույց, այլ
այդ քաղաքական ուժերը այդ գործողություններով կստիպեն կամ մղեն իրենց աջակից ընտրազանգվածներին հասարակության մի խումբը գործողություններ իրականացնել իշխանությունից այս թիմին հեռացնելու համար այդ ժամանակ կարող են անհանգստացնել թե չէ հանրավակ արա բարգավաճ հանրավակ արա ինչ բոլորն էլ կարող են հանրավակ անել խնդիրը հանրավակ անելի մեջ չէ կարող են հասարակությանը մղել գործողությունների այնել ակտիվ մեծ մասը, որը այս իշխանությունը կերասնի։ Այդ ժամանակ դուք կարող են մտածել, կանհանգստանան թե չէ, իսկ հիմա Ես մի բան կասեմ, ինձ թվում է այսպիսի պրոբլեմատիկ եկի ինչպիսին Հայաստանը, որ այդքան խնդիրներ թե ներքին թե արտաքին, ղեկավարը միշտ անհանգստացած պետք է լինի։ Մենք տեսնում ենք, մեկ Ադրբեջանի թե խնդիր, մեկ ներսում է խնդիրներ, դա համար շատ բարդ ժամանակաշրջան է սկսում իշխանությունների համար որ այդ տնտեսական խնդիրները մենք տեսենք ինչպիսի ցույց են լինում սոցիալական հարցով նույնիսկ քաղաքական կապված չի բայց պարզ է որ որոշ քաղաքական ուժեր փորձել են այդ սոցիալական դժգոհությունը փորձել են օգտագործել եւ իշխանությունը ռեսուրսները շատ սահմանափակ է որ նա կարողանա լուծել այդ խնդիրները դա համար մենք տեսնելու ենք որ այդ խնդիրները մեծանալու են արտաքին ճնշումն է մեծանալու երկրի վրա թե արևմուտքի կողմից թե Ռուսաստանի կողմից Ղարաբաղյան հարցում է խնդիրներ Թուրքիայի հետ է խնդիրներ եւ դա համար իշխանությունը պետք է կարող ցույց տա, որ կարող է այդ խնդիրները լուծել, կտեսնեն։ Ես մի բան ասում եմ, պատմությունից ակնարկան եմ, որ երբ որ հեղափոխություն եղավ, քաղաքացիական պատերազմ եղավ Ռուսաստանում, ամենադժվար պերիոդը նրանց համար դա 20-21 թվականն էր։ Մի կողմից դու նայում ես որևէ լուրջ արտաքին բանակ չկա, ճշտամիտ չկա, բայց այդ ամբողջ երկրով ներքին ցնցումները ավելի շատ մեծ խնդիրներ են ստեղծում ռուս բոլշևիկների համար եւ հարցեր կմնան նրանք իշխանության մոտ քան 19 թվին եւ Դենիկին, Կոլչակ եւ մնացածին պայք։ Պարոն շնորհակալություն քննարկման համար։ Բարեկամներ 24 TV եթերում այսօր քննարկում էր ներքաղաքական եւ ոչ միայն ներքաղաքական հարցեր ենք քննարկում քաղաքտեխնոլոգ Արմեն Բադալյանի եւ քաղաքական մեկնաբան Այգ Խավատյանի հետ։ Շնորհակալ ենք նաեւ ձեզ ուշադրության համար։